Տիկին Ջուլակյան, դուք ձեր ելույթում շատ հավակնոտ մտքեր հնչեցրեցիք իրավունքի գերակայության, իրավական համակարգի արդարության, արդարադատության վերաբերյալ։ Ես սա կթողնեմ իմ մասնագետ գործընկերներին։ Ես ձեզ հիմա հարց ուղղում եմ ոչ թե որպես հանձնաժողովի նախագահի թեկնածուի, այլ որպես կինը կնոջ։ Նորագույն պատմության մեջ Հայաստանի մենք նախադեպ չենք ունեցել, որ կինը իր քաղաքական հայացքների, քաղաքական գործունեության համատեքստում հայտնվի անազատության մեջ, ինչը ես չեմ կարող մատնանշել վերջին տարիների վերաբերյալ։ Պատկերացրեք կինը, որ 3 տաններ, երեխաների ամուսնու հետ հաջորդ օրը անազատության մեջ է քաղաքական հայացքների պատճառով։ Դուք որպես կին մի պահ չեք կանգնում, ձեզ հարցնում, օրինակ ինչ է կատարվում այս երկրում, որն էր այն կետը, որտեղ իրավական համակարգը ոչ թե պաշտպանում է քաղաքացուն, մարդուն, այլ դառնում նրան վախեցնելու, լռեցնելու գործիք։ Սա առաջին հարց։ Եվ երկրորդ հարց, եթե դուք ընտրվեք որպես նախագահ, ստանձնելով հանձնաժողովի ղեկավարի պաշտոնը, արդյոք դուք պատրաստ եք պաշտպանելու այն կնոջ մարդու իրավունքները, որը բացառապես չի կիսում ձեր քաղաքական հայացքները եւ որի քաղաքական հայացքները հակասում են ձեր քաղաքական հայացքներին։ Այստեղ մեջ բերեմ ՄԱԿ-ի կանանց նկատմամբ խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիան, որտեղ բնականաբար չի ասում, որ կնոջը չի կարելի ձերբակալել կամ ազատազրկել, բայց որտեղ հատուկ չափորոշիչներ կան, միջոցներ կան, որ ասում է, որ ծայրահեղ դեպքում է պետք կնոջը անազատությունից զրկել, եւ որտեղ 7-րդ հոդվածը նաեւ ասում է, որ պետությունները պարտավորվում են ապահովել կանանց կողմից քաղաքական գործունեության ապահով միջավայր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Մաթևոսյան, ներողություն ձեր ազգանունները դեռ բոլորին չեմ հիշում, հարցի համար շնորհակալ եմ, շատ կարևոր հարց եք տալիս։ Նախ պետք է նշեմ, որ Հայաստանում քաղաքական հայացքների համար որևէ մեկը չի ենթարկվում պատասխանատվության։ Իհարկե դուք այլ դիրքորոշումներ ունեք եւ կարող եք ձեր քաղաքական թիմի տարբեր անդամներ այստեղից կարող են հնչեցնել քաղբանտարկյալներ տերմինը այդպես էլ չասելով թե կոնկրետ ով է քաղբանտարկյալ, քանի քաղբանտարկյալ ունենք, բայց դա կոնկրետ տերմին է եւ չեմ կարծում էլի, որ կարող ենք անընդհատ այդ տերմինին նայել ինչ-որ ռեզինից բանի, որը կարելի է ձգել եւ ասել մեկ ունենք 40, 50, այսինքն տարբեր թվեր այստեղ հնչեցվում։ Կոնկրետ փաստ է, պետք է այստեղ հնչեցվի։ Ինչ վերաբերում է սեռին, օրենքի առաջ բոլորը հավասար են, ես իմ ելույթում եմ նշեցի այդ մասին, օրենքի առաջ բոլորը հավասար են, Տիկին Մաթևոսյան, եւ չեմ կարծում, որ անձի սեռը այլ սոցիալական հանգամանքներ անձի հետ կապված կարող են լինել իրեն պատասխանատվությունից ազատելու որևէ պատճառ, հանդես գալ որպես այդպեսին։ Այլ հարց, որ գուցե որոշ դեպքերում դիտարկվի որպես մեղմացուցիչ հանգամանք, բայց ոչ թե սեռը, այլ մեկ այլ հանգամանք։ Յուրաքանչյուր կոնկրետ դեպքի ժամանակ բնականաբար ամեն ինչ առանձին պետք է դիտարկվի, բայց ես նորից եմ կրկնում, բոլորը հավասար են օրենքի առաջ, պետք է լինեն հավասար օրենքի առաջ եւ սեռը այլ սոցիալական հանգամանք չի կարող երբևէ մարդու համար լինել ինդուլգենցիա։ Ինչ վերաբերում է քաղաքական հայացքներին, նորից եմ կրկնում, պետք է, խնդրում եմ, հիմնավոր ներկայացնեք, ով, ինչպես, երբ, եւ նաեւ պետք է ասեք, թե եթե ինչ-որ մեկը քաղաքական հայացքների համար ենթարկվում է հետապնդման պատասխանատվության է ենթարկվում, ապա ինչու այդ մասին չկա որևէ միջազգային արձագանք, որովհետև դուք գիտեք, որ միջազգային կառույցները երբևէ չեն վարանել այն դեպքում, երբ կա որևէ քաղաքականապես մոտիվացված դատավարություն կամ որևէ քաղաքականապես մոտիվացված քրեական հետապնդում, երբևէ չեն վարանել այդ մասին բարձրաձայնել իրենց զեկույցներով, հայտարարություններով եւ մենք դա տեսել ենք բազմիցս սկսած վաղ 2000-ականներից։ Պարոն Վարդանյանը, քանի որ քաղբանտարկյալներին առնչվող ԵԽԽՎ բանաձևը պարբերաբար այստեղ մատնանշում է, ես իհարկե ժամանակս չի ների, բայց եթե արձագանքեք կշարունակեմ նախապատմությունը, թե ինչպես է այդ բանաձևը ընդունվել, թե որ երկրի արատավոր պրակտիկան է, որ երկրների ավելի ճիշտ հիմք հանդիսացել նրա համար, որ ԵԽԽՎ-ն նման բանաձև այդուհանդերձ ընդունի։ Շնորհակալություն։ Արձագանք։
Այո, մենք ունենք բացառապես տարբեր դիրքորոշումներ եւ Քավլիցի բացառապես սերային խտրականություն չդնելով, այս պահին կուզեմ մատնանշել տիկին Արեգնազ Մանուկյանին, որը կին քաղբանտարկյալ է մեր գործընկեր Ալիկ Ալեքսանյանին եւ եթե խոսում եք ձգելու եւ այս տերմինը քաղբանտարկյալ տերմինը հատուկ չափորոշիչներով սահմանելու մասին, դուք որևէ կերպ չեք կարող հերքել, որ այս մարդիկ այս պահին ձերբակալված են իրենց քաղաքական հայացքների պատճառով։ Եվ ես պատահական չէ, որ ձեզ հարցրեցի, արդյոք պատրաստ եք պաշտպանել են մարդու իրավունքները ձեր պաշտոնի սահմաններում, ով ունի բացառապես հակա իշխանական դիրքորոշում, որովհետև մեր գործընկերները եւ շատերը այս պահին ձերբակալված են իրենց քաղաքական հայացքների պատճառով։ Եվ երբ որ խոսում ենք սեռային խտրականության մասին, պատահական չէր, որ ես մեջբերեցի ՄԱԿ-ի կոնվենցիան, որը բնականաբար չառանձնացնելով կնոջ կամ տղամարդու դերը, բայց հատուկ միջոցներ է ձեռնարկել եւ հատուկ չափորոշիչներ է սահմանել կանանց ազատությունից զրկելու համար։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Ես պատրաստ եմ բարձրաձայնել ցանկացած դեպք, եթե ունենամ համոզմունք, որ այդտեղ կա քաղաքականապես մոտիվացված գործողություն։ Ես այդ համոզմունքը չունեմ։ Ձեր կողմից մատնանշված դեպքերով ես գիտեմ այդ մարդիկ ինչի համար են մեղադրվում եւ որևէ կերպ նույնիսկ ենթադրություն չեմ կարող ունենալ, որ այդտեղ կա քաղաքականապես մոտիվացված որևէ քայլ։ Շնորհակալություն։